Մեր ստեղծագործությունների նկատմամբ, հա, մեր մտքի ստեղծագործական աշխատանքի արդյունքների նկատմամբ, գիտագրական, արվեստի, գիտական աշխատանքներ, մենք ունենք հեղինակային իրավունք։ Հեղինակային իրավունքը ծագում է ստեղծագործության ստեղծման պահից։ Եթե համեմատական տանենք տարբեր երկրների օրենսդրությունների մեջ, որտեղ միշտ կան որոշակի տարբերություններ, օրինակ արևմտյան copyright-ը, որ տարբերություններ ունի, բայց ընդհանուր համեմատական եթե տանենք, մի քանի ընդհանուր գծեր կարող ենք առանձնացնել։ Հեղինակային իրավունքը երկու բաղադրիչներից է բաղկացած, հա։ Առաջին մասը դրան գույքային իրավունքներն են, այսինքն ձեր ստեղծագործությունը տարբեր ձևերով օգտագործելու, վերարտադրելու, բազմացնելու, թարգմանելու, վերամշակելու, այդ իրավունքներն են։ Իսկ ոչ գույքային մասը, դրանք ձեր անձի հետ կապված, այսինքն հեղինակի անձի հետ կապված իրավունքներն են։ Սա հեղինակության իրավունքն է, այսինքն իրավունքը, որպեսզի ձեր ստեղծագործությունը կոչվի ձեր անունով, այսինքն դուք համարվեք դրա հեղինակը։ Հետո նաև դուք ունեք իրավունք անանուն կամ կեղծանունով հանդես գալու, սա ևս համարվում է ոչ գույքային իրավունք։ Դուք ունեք ձեր արժանապատվության և բարի համբավի պաշտպանության, հա, իրավունք, այսինքն ձեր բարի համբավը և արժանապատվությունը, ձեր ստեղծագործությունը դրանք խաթարող, այսինքն աղավաղող ձևով փոփոխություններից պաշտպանվելու իրավունք։ Այս մասի իրավունքների փոխանցման ենթակա չէ։ Իսկ մյուս մասը, գույքային իրավունքները, օգտագործումը եւ այլն, դրանք հնարավոր է որոշակի ժամկետով փոխանցել մեկ այլ անձի։ Ընդհանրապես մտավոր սեփականության իրավունքի ճյուղը բավականին հին ճյուղ է եւ բավականին լավ կարգավորված։ Դեռևս 19-րդ դարի վերջերից արդեն միջազգային կարգավորում ստացավ, սա ինչ էր նշանակում, եթե դուք նախկինում օրինակ գրեիք ինչ-որ գիրք, ենթադրենք Անգլիայում, այդ գրքի բազմացումից եւ վաճառքից կարող էիք պաշտպանվել միայն Անգլիայի սահմաններում, հա, պետության ցամաններով էր սահմանափակված։ Միջազգային կարգավորումը ձեզ տվեց հնարավորություն նաև այլ երկրներում ձեր ստեղծագործության օգտագործումից եւ այլ ոտնձգություններից պաշտպանվել։ Բայց այս ամենը բավականին դժվար սկսեց դժվարանալ գործնականում դրա կիրառումը տեխնոլոգիաների զարգացումով, մասնավորապես համացանցի առաջացումով եւ զարգացումով։ Ինչու՞, որովհետեւ շատ պարզ բան, երբ դուք օրինակ գրում եք ինչ-որ, ենթադրենք պատմված կամ ինչ-որ լուսանկար եք նկարում, դա համացանց վերբեռնելու պահից հասանելի է անհամար թվով օգտատերերի աշխարհի տարբեր ծայրերում եւ գործնականում ձեզ պաշտպանել դրա նկատմամբ ֆոտոընձգությունից, օրինակ դա ներբեռնելուց, տարածելուց, վաճառելուց շատ դժվար է դառնում, հա՞։ Տարածված կարծիք է, որ հեղինական իրավունքը պաշտպանում է գրանցման պահից, այդպես չի, ստեղծման պահից, այսինքն ինչ-որ նյութական կրիչի վրա ձեր ստեղծագործությունը ամրագրելու պահից կամ երրորդ անձանց հրապարակայնորեն հասանելի դարձնելու պահից, այսինքն բանավոր ենթադրենք ասմունքելու պահից, դա պաշտպանվում է։ Այլ հարց է, որ գրանցումը հեշտացնում է դրա ապացուցողական, փաստական մասը, հա, որ առաջինը դուք եք ստեղծել։ Հիմա եթե դուք լուսանկար եք նկարում, ունեք դրա նկատմամբ հեղինական իրավունք, ցանկանում եք վերբեռնել համացանց, ինչ-որ մի կայք կամ օրինակ Facebook, հասկանանք ինչ իրավունքներ են այստեղ համադրվում։ Նախ եւ առաջ, եթե դուք ինչ-որ անձանց նկարում եք, պետք է հասկանաք, որ այդ անձինք նույնպես ունեն ձեր լուսանկար, ոչ թե հեղինակային կամ մտավոր սեփականության իրավունք, այլ ունեն որոշակի իրավունքներ կապված իրենց պատկերի, իրենց կերպարի օգտագործման հետ։ Նորից տարբեր երկրների օրենսդրություններ համադրելով, որոշ ընդհանուր իրավունքների շրջանակ կարելի առանձնացնել, որը մտավոր սեփականության իրավունքի մաս թերևս չի համարվում, բայց հաճախ կարգավորվում է նման կերպ, հա։ Օրինակ հենց Հայաստանում մենք ունենք գովազդի մասին օրենքով ունենք այդպիսի դրույթ, որ ձեր պատկերը կամ կերպարը առևտրային նպատակներով, գովազդի նպատակով օգտագործելու համար անպայման ձեր թույլտվությունն անհրաժեշտ։ Այլ երկրներում սա չի համանափակվում միայն առևտրային նպատակներով օգտագործման հետ։ Դրա համար արևմտյան երկրներում ավելի շատ նախադեպային իրավունք ունեցող երկրներում սա բավականին զարգացած իրավունքի ճյուղ է, հա, որը առավելապես պաշտպանում է երևի հանրահայտ անձանց, թեկուզ հոլիվուդյան աստղերին եւ այլն, որտեղ իրենց շատ են, չէ՞, պապարացին անդադ նկարում է։ Գնահատելու համար, թե այն անձին, ում դուք նկարել եք, ինչ իրավունք ունի եւ արդյոք դուք իրավունք ունեք այդ նկարը տարածել առանց նրա թույլտվության կամ նույնիսկ նրան նկարել, մի քանի փաստական հանգամանքներ պետք է համադրեք։ Երբեք միանշանակ պատասխան չկա, բայց կարող ենք առանձնացնել հետեւյալ մի քանի կետերը, հա։ Առաջինն, նամենք այդ անձի թույլտվությունը ունեք, թե չէ, որտեղ թույլտվությունը երբեք ամենակարևորն է եւ եթե չունենաք,
կբարձանա։ Երկրորդը նայում ենք, թե ով է այդ անձը, որովհետև կարգավորումը մի քիչ տարբեր է, եթե դուք պարզապես ենթադրենք չոր երկրի քաղաքացի կամ մնակիչ եք, նրանից թե դուք չոր հանրահայտ դեմք եք, հնարավոր է, որ դուք հանրային ծառայող եք, որովհետև այս դեպքում ձեր մասին տեղեկատվության հավաքումը, որը լուսանկարի տեսքով է իրականացվել, կարող է համադրվել հանրության տեղեկացված լինելու իրավունքի հետ։ Եվ եթե հանրային շահը մեծ է ձեր մասին այդ տեղեկությունը ստանալու, հնարավոր է, որ ձեր անձնական ընտանեկան կյանքի գաղտնիությունը ստորադասվի այս հանրային շահին։ Կան երկրներ, օրինակ, որտեղ բավական խիստ է կարգավորումը և նույնիսկ քաղաքական բողոքի ցույցերի ընթացքը, հա, և դրան մասնակցող անձանց այդ նաև ոստիկանների նկարելը հատուկ թույլտվություն է դրա համար անհրաժեշտ, այսինքն ոչ բոլորն են կարող դա անել։ Կան երկրներ, որտեղ օրինակ հարց, եթե դուք իրավունք ունեք արդյոք նկարել ինչ-որ մեկի տունը, եւ այդ պահին ոչ ոք չի երևում տունն եք նկարում, որպես կանոն այո, բայց եթե դա հնարավորություն պիտի տա այդտեղ ապրող մարդկանց անհատականացնել, հա, նրանց ինքնությունը դրանով ճանաչելի դարձնել, հնարավոր է, որ այստեղ սահմանափակում լինի։ Մի խոսքով, կան բազմաթիվ փաստական հանգամանքներ, որոնք պետք է հաշվի առնել, ու նաև պետք է հաշվի առնել դե դուք որ երկրում, որ օրենսդրությամբ եք կարգավորվում, հա, որ երկրում եք գտնվում։ Այս ամենը հաշվի առնելու հանդերձ, ենթադրենք դուք նկարեցիք ձեր լուսանկարը, համարեցիք, որ ունեք կամ ունեք, ենթադրենք, դրա թույլտվությունը նկարվող անձի կողմից, հիմա ցանկանում եք ներբեռնել համաձայն։ Վերցնենք Facebook-ի օրինակը, որովհետև բավականին, չէ՞, ամենաևի ամնաշատ օգտագործվող սոցիալական ցանցն է։ Facebook-ն ինչ է ասում, ասում է, որ ցանկացած բովանդակություն, որը դուք ներբեռնում եք Facebook, դրա նկատմամբ դուք Facebook-ին տալիս եք օգտագործման ոչ բացառիկ իրավունք, որը նաև փոխանցելի է այլ անձանց։ Սա ինչ է նշանակում, որ Facebook-ը տեսականորեն, չնայած գործնականում քիչ օրինակներ կան, բայց Facebook-ը իրավունք ունի համաձայն այս դրույթի ձեր վերբեռնած լուսանկարը կամ կնիդավորվի պատմված կամ որևէ այլ ձեր ստեղծագործություն, հա, իրավունք ունի ցանկացած եղանակով օգտագործել, այդ թվում առևտրային նպատակներով, այդ թվում դրա օգտագործումը փոխանցել այլ անձանց։ Օրինակ, այդպիսի մի դեպք եղավ վերջին շրջանում, էր Facebook-ում մի ամուսին կին իրենց մեղրամսից ինչ-որ նկար էին վերբեռնել ու պարզվեց, որ գովազդային ինչ-որ ընկերություն այդ նկարին քայ որ հասանել լիություն էր ունեցել Facebook-ի միջոցով, վերցրել էր այդ նկարը ու իր գովազներում սկսել էր օգտագործել, որը վերաբերում էր ինչ-որ հանդիպումների կայքերին։ Ու այս մարդիկ բլոգում գրեցին դրա մասին, բողոքեցին եւ այլն, Facebook-ը գովազդ իրականացնող ընկերության հասանելիությունը փակեց այդ լուսանկարին, արգելեց, բայց իրականում տեսականորեն, ոչ թե տեսականորեն, իրավաբանորեն իրավունք ուներ չարգելափակելու, որովհետեւ իր դրույթների համաձայն իրեն տվել էիք այդ իրավունքը։ Երբ որ դուք այդ լուսանկարը վերբեռնեք Facebook, սա կնշանակի, որ Facebook-ը իրավունք ունենա համացանցում կամ որևէ տեղ օգտագործել ձեր լուսանկարը։ Հիմա Facebook-ում շատ տարածված այդպիսի տենդենս կա, չէ՞, եւ կան կայքեր, որոնք Facebook-յան գրառումները օգտագործում են, վերցնում են Facebook-ից, չէ՞, ու վերարտադրում են, այսինքն արտադրում եք այլ կայքում։ Սա եւս հետաքրքիր կարգավորում ունի, որովհետեւ տարածված կարծիք է, որ ցանկացած բան, որ վերբեռնել է Facebook public կարգավորման ներքո, այսինքն հրապարակային, ուրեմն բոլորը, որ դա տեսնում են, իրավունք ունեն դա ցանկացած կերպ օգտագործել։ Իրականում սա հեղինակային իրավունքի տեսակետից, եթե նայենք, այդքան էլ ճիշտ մեկնաբանություն չէ, որովհետեւ տեսնել ինչ-որ բան դեռ չի նշանակում դա իրավունք ունենալ օգտագործել Facebook-ի շրջանակներում, այո, որովհետեւ Facebook-ը այդ հնարավորությունը հենց այդ share կոճակի միջոցով տալիս է, եւ երբ որ դուք իրավունք էիք տալիս Facebook-ին օգտագործել ձեր վերբեռնած բովանդակությունը, հենց դրա համար էիք տալիս, որպեսզի ինքը կարողանա օրինակ այդպիսի ֆունկցիոնալություն ունենալ, share անել Facebook-ի սահմաններում, բայց դրանից դուրս օգտագործելու համար արդեն հեղինակային իրավունքի տեսակետից թույլտվության անհրաժեշտություն կա։ Իրական աշխարհում, ֆիզիկական աշխարհում շատ ավելի հեշտ է հետամուտ լինել, ձեր հեղինակային իրավունքի խախտումները բացահայտել, կանխել եւ դրանց համար վնասների փոխհատուցում ստանալ, բայց դուք պատկերացրեք աշխարհի ամեն ծայրերում գտնվող սերվերների միջոցով հազար ու մի անթիվան համար օգտատերերի կողմից հնարավոր է
վարկյանների տարբերությամբ ձեր վերբեռնած բովանդակությունը տարբեր ձևերով օգտագործել։ Նախ դուք պետք է դա բացահայտեք, պետք է փորձեք հասկանալով է խախտել ձեր իրավունքը ու հետո ինչ պետք է անեք, որ օրենսդրության շրջանակներում, որ իրավական համակարգում, որ երկում դինի անդատի տակ եւ ինչպես կարող եք փոխհատուցում ստանալ։ Սրանք շատ լուրջ հարցեր են, որոնք ծառացել են համացանցի ստեղծումով։ Կան մասնագետներ, ովքեր գտնում են, որ մտավոր սեփականության իրավունքը ընդհանրապես, այսպես խոսակցական ասած, համոհոտից հանել է, այսինքն մասնավոր անձանց իրավունքը շատ ավելին է սկսել գնահատել եւ պաշտպանել, քան հանրային շահը, եւ նրանք գտնում են, որ հանրային շահի տեսակետից ավելի կարեւոր է, որպեսզի մարդիկ կարողանան ազատորեն օգտագործել տեղեկատվական հոսքից շարժից օգտվել, ազատորեն օգտագործել տարբեր ստեղծագործություններ եւ դրա համար պատասխանատվության չենթարկվեն։ Իսկ այս մյուս կողմը, որի մասին ասում նաեւ այդ մեծ կորպորացիաները, առավտրային, որոնք շատ հաճախ այս հեղինակների անկի գույքային մասը դրա օգտագործման հետ կապված իրավունքները իրենց է պատկանում, նրանց շահը բնականաբար ոտնահարվում է, որտեղ իրենք դադարում են դրանից օգուտ ստանալ։ Եվ սրա շրջանակներում որոշակի կարգավորում բնականաբար տարբեր երկրներ փորձել են անել, դրանցից ամենա եւ հիշարժաններից է վերջին շրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում SOPA եւ PIPA կարծեմ հապավումներն էին այդ օրենքների, որոնք իհարկե չընդունվեցին, հիմա նրա մշակման փուլում են, եթե չեմ սխալվում, դրանց միջոցով փաստորեն մի ամբողջ քայլ առաջ էր արվում օրենսդրական կարգավորման մեջ եւ փորձ էր արվում տեխնոլոգիայի ֆունկցիոնալության միջոցով վերահսկել հեղինակային իրավունքի կամ մտավոր սեփականության իրավունքի ոտնահարումները եւ կանխել ինչ էր արվելու այդ օրենքների միջոցով, եթե որևէ կան չէ կայքեր, որոնք տարբեր տորենտների եւ տարբեր միջոցներով թույլ են տալիս, որ չարտոնված, այսինքն հեղինակային իրավունքների ոտնահարումով ոտնձգությունները օգտվել ինչ-որ բովանդակություն, ֆիլմերից, նկարներից եւ այլն։ Այդ կայքերը պիտի այս օրենքի ընդունումից հետո հնարավոր լինել արագորեն նույնիսկ մի բողոքի դեպքում արգելափակել դրանց մուտքը։ Սա հիմնական վերաբերելու էր Ամերիկայի Միացյալ Նահանգներից դուրս գտնվող սերվերների միջոցով սպասարկվող կայքերին։ Ու դրա շուրջ շատ լուրջ հանրային դեպատ եղավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու ըստ էության օրենքը չընդունվեց, որը հեղաշրջում կարող էր անել այս ոլորտում։ Տեխնոլոգիայի հենց հնարավորությունները օգտագործելով կարգավորելու մեկ այլ օրինակ է ընթացակարգը, YouTube-ում ինչպես են վերբեռնվում տարբեր տեսանյութեր։ YouTube-ը ունի մեծ բազաներ, որտեղ պահվում են, այսինքն գրանցման արդյունքում պահվում են հեղինակային իրավունքով պաշտպանվող բովանդակություն, հա, այսինքն տեսանյութեր ըստ էության։ Եթե դուք ինչ-որ երգի հեղինակ եք, դուք կարող եք YouTube-ի այդ բազաներում գրանցել ձեր ստեղծագործությունը։ Հետո ամեն անգամ, երբ մեզնից յուրաքանչյուրը ինչ-որ տեսանյութ է վերբեռնում YouTube-ը դա անցկացնում, այսինքն ավտոմատ է սարվում, անցկացնում է մեծ ֆիլտրների միջոցով, շատ արագ եւ շատ կարճ ժամանակահատվածում ամեն միավորը ձեր վերբեռնած տեսանյութի համադրում է իր մոտ եղած բազայի տեղեկատվության հետ, եւ եթե որևէ համընկնում եղավ, որոշակի գործողություն է կատարում։ Այդ գործողությունը կատարվում է հեղինակային իրավունքը տնօրինող անձի որոշմամբ, այսինքն դուք հնարավորություն կունենաք, եթե դուք երկրի ընդհանրենք հեղինակն եք, հնարավորություն եք ընտրելու, եթե խախտում է տեղի ունեցել, օրինակ ինչ որ մեկը ձեր երկրից ինչ որ հատված օգտագործել է իր տեսանյութում, ապա ինչ պետք է անի YouTube-ը, եթե բացահայտի դա, կարող է արգելափակել պարզապես, կամ կարող է թույլ տալ օրինակ գովազ դրա վրա տեղադրել, որից դուք եք օգտվում, այսինքն դա ձեր ընտրությունն է, ու YouTube-ը շատ արագ այդ ամբողջ ընթացակարգի միջոցով կարողանում է բացահայտել հեղինակային իրավունքի խախտումը, կանխել դա եւ արդեն պաշտպանել ըստ էության ձեր որպես հեղինակի իրավունք, այսինքն տարբեր տեխնոլոգիաներ են տարբեր վիդեոսներ են օգտագործվում փորձելու որոշ ձևով կարգավորել համացանցում այս հարցը, բայց ամեն դեպքում կա դեռևս կա այդ մասնագետների միջև, հա, կամ մասնագետների մոտ այդ քննարկումները, հա, շարունակվում են, թե արդյոք համացանց առհասարակ պետք է կարգավորել, թե թողնեն ինքը ինքնակարգավորվի, այսինքն օգտատերերը իրենք որոշեն, այսինքն համացանցը դիտարկել որպես մի առանձին միջազգային
համայնք, որը որ ինքնակարգավորվեց, քան տարբեր կարծիքներ կան ու ինտերնետային իրավունքը, որը միայն մտավոր սեփականության իրավունքը չի ներառում, այլ միշտ այլ իրավունքի ոլորտները, կիբեր իրավունքը իրականում շատ զարգացող եւ արագորեն զարգացող իրավունքի ճյուղ։